Սոնա Ղազարյան, համեցեք։ Մեծ արքո պան վարչապետ, հարգելի կառավարություն, հարցս ուղում եմ արտաքին գործերի նախարար Այդ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, նախ կարճ հարց, որը առաջացավ Telegram-յան մի գրառումից, որը հավանաբար ֆինանսավորվում է Կրեմլի կողմից, դա Վայն Կորյան մեծ լսարան ունեցող էջ է, որը կամ սխալ թարգմանության պատճառով, կամ միտումնաբար հայտարարում է, թե Հայաստանի Հանրապետությունը որոշել է հապկից դուրս գալ։ Հավանաբար այս նիստի խոսակցությունը սխալ թարգմանությամբ է տեղ հասել, խնդրում եմ սա հաստատել։ Իսկ բուն հարցս վերաբերում է հունիսի 11-ին Երևան ժամանած Ամերիկայի Միացյալ Նահանգների, ուրեմն Եվրոպա և Եվրասիայի հարցերով փոխպետքարտուղար Ջեյմս Օբրայնի այցին։ Մենք գիտենք, որ ամփոփիչ հանդիպման ընթացքում հայտարարվել է, որ գալիք տարվա ընթացքում կձևակերպվի փոխըմբռման հուշագիր, երկխոսությունը այդ կարգավիճակը փոխարինելով ռազմավարական գործընկերության հանձնաժողովի կարգավիճակի։ Երեկվա հանդիպումները ստիս բավարար չեն լուսաբանվել, հաշվի առնելով նաև մեդիայի մեծ մասի այլ աշխարհաքաղաքական միգուցե ճաշակը։ Ես կխնդրեի այս հարթակից բացեիք փակագծերը այս համագործակցության նոր ֆորմատի մասին։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հարգելի Տիկին Ղազարյան, բարեբախտաբար նիստը տեսագրվում է և ցանկացած մարդ ցանկացած պահի կարող է ձայնագրությունը նայել և ստուգել, ով ինչ է ասում։ Այն ձևակերպումը, որը դուք մեջ բերեցիք, առնվազն չի համապատասխանում իրականության։ Հայաստանի Հանրապետության վարչապետը չի ասել, մենք հապկից դուրս ենք գալի։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասել է, մենք կորոշենք, երբ դուրս գանք, մենք կորոշենք, բայց հետ չենք գնա։ Սա է ասել, ոչ պակաս, իհարկե, բայց ոչ էլ ավել։ Եթե որևէ մեկը պնդում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ասել է, որ Հայաստանը դուրս է գալիս հապկից, սխալվում է և սա շատ հեշտ ապացուցելի է։ Կրկնում եմ նորից, եթե հիշողությունս չի դավաճանում, կարող ենք նորից հետ տալ նաև ձայնագրությունը։ Վարչապետը ասել է, մենք կորոշենք, երբ դուրս գանք, բայց հետ չենք գնալու։ Սրա մասին է խոսքը։ Ինչ վերաբերվում է Հայաստան Ամերիկայի Միացյալ Նահանգներ երկխոսությանը, հերթական սա երկրորդ արդեն ամփոփիչ, եթե կարող եմ ասել, համատեղ նիստներ և զարգացում և առաջընթացը առաջին նիստի, եթե շատ տեխնիկապես որպեսի պատկերացնեք գործընթացը, տարվա ընթացքում լինում են աշխատանքային հանդիպումներ, ոլորտային նիստեր և վերջում ինչ-որ փուլի ամփոփվում են այս մեկամյա աշխատանքները։ Եվ ահա, եթե դուք օրինակ համեմատեք նախորդ նիստի հայտարարությունը այս տարվա նիստի արդյունքներով հրապարակված համատեղ հայտարարության հետ, դուք կտեսնենք, որ զգալիորեն ընդլայնվել են և ոլորտները, և կոնկրետ քայլերը, և ձեռբերումները իսկապես շոշափելի են։ Ես ուզեմ մի բան էլ հավելել, բացի նրանից, որ այժմ այդ համատեղ աշխատանքի մեջ ռազմավարական երկխոսության տիրույթում են այնպիսի ոլորտներ, ինչպիսիք են, օրինակ, էներգետիկ համագործակցությունը, տնտեսական համագործակցությունը, ժողովրդավարության իրավական բարեփոխումներ, ժողովրդավարության աջակցությունը, նաև պաշտպանության և այլ ոլորտներ, բայց նաև ձեռքբերվեց համաձայնություն բարձրացնել մեկ աստիճան այս համագործակցությունը և գնալ դեպի ռազմավարական գործընկերություն, որը իհարկե իր հետ կբերի նոր ոլորտներ, նոր գործիքակազմ, նոր մեխանիզմներ։ Հարցականք։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, հատկանշ
ինձ համար հատկանշական են երկու շեշտադրումներ, իհարկե դա Ալմատի հռչակագրի համապատասխան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանության ԱՄՆ պատրաստակամությունն է, բայց ինձ համար մեկ եւս կարևոր զրույց կար, դա վերաբերում է մասնավորապես խաղաղության խաչմերուկի տեսլականի հիմքում ԱՄՆ աջակցությանը, մշակելու տրանսպորտային ռազմավարություններ, եթե նպատակահարմար կգտնեք նաեւ այս մասին խոսեք, որովհետեւ հարատև խաղաղություն տարածաշրջանում ունենալու համար փաստորեն ԱՄՆ-ն կիսում է մեր այս մոտեցումը եւ ինչ աջակցության մասին է խոսքը գնում, ինչ ուրեմն ծավալի եւ քանի որ մի փոքր ժամանակ ունեմ, նաեւ էներգետիկ անվտանգության կոնտեքստն է ինձ հետաքրքրում, քանի որ ակնհայտ է, որ անվտանգային միջավայր ապահովելու համար մեզ հարկավոր է դիվերսիֆիկացնել ոչ միայն անվտանգությունը եւ տնտեսությունը, այլ նաեւ էներգետիկ անվտանգությունը։ Եթե չեմ սխալվում, այս մասին նաեւ խոսել է ապրիլի 5-ին եւ փաստորեն հիմա խնդրում եմ բացեք ճակերտները, թե փակագծերը ինչ նկատի ունեք այս համագործակցության կոնտեքստում։ Դե Տիկին Ղազարյան, անկեղծ ասած ինքներդ շատ բան ասեցիք, ես թերևս հավելեմ միայն, որ ոչ միայն միացյալ նահանգները, խաղաղության խաչմերուկը, որ այս նախաձեռնությունը, որով հանդես է եկել կառավարությունը, ողջունում են մի շարք երկրներ, մի շարք երկրների միավորումներ, եթե կարելի այդպես ասել առանձին դեպքերում, եւ ինչի մասին է սա, նորից եթե կարիք կամ արամասնենք, սա մեր տարածաշրջանում տրանսպորտային, տնտեսական ուղիների կապերի ապա շրջափակումն է, վերականգնումը, վերակառուցումը, նորերի կառուցումը, եթե անհրաժեշտություն կա, համաձայն մի շարք սկզբունքների եւ պատկերացումների, այն է, բոլոր ենթակառուցվածքները պետք է մնան այն երկրների սուվերենության ներքո, որոնց տարածքով անցնում են, պետք է գործեն այն երկրների իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են, եւ պետք է ամեն ճարվի փոխադարձեն համաձայնության սկզբունքներին։ Խաղաղության խաչմերուկը մեծ հաշվով եւ առաջին հերթին այսքանի մասին է, եւ հետեւաբար թույլ կտամ ինձ եզրակացնել, որովհետեւ այս ամենը գրված է նաեւ եւ հրապարակված է, եւ թույլ կտամ ինձ եզրակացնել, որ այն երկրները կամ այն մարդիկ, պաշտոնյաները, որևէ մեկ, որ ասում աջակցում եմ խաղաղության խաչմերուկին, աջակցում է այս պատկերացումներին, այս սկզբունքներին, սրա մասին է այս փուլում խոսքը, իհարկե արդեն առարկայական այնտեղ իրականացման փուլի համար այլ քայլեր են նախատեսվում եւ նաեւ անշուշտ հարևանների համաձայնությունը, սա մի առաջարկա, որը մենք արել ենք նաեւ մեր հարևաններին, չէ, եւ առաջին հերթին հենց Ադրբեջանին, ում հետ շրջափակված են, չեն գործում այդ կապուղիները։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցի համար Գեղամ Մանուկյան համեցեք։